Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են, կորերս կյանքից հեռացել է դերասանուհի Մարիամ Ալեքսանյանի հայրը։ Մարիամը այս մասին հայտնել էր սոցցանցի իր էջում։ Երեկ էլ դերասանուհին հրապարակում է արել հոր հետ և գրել է. «Պապաս»։ Թե որն է եղել դերասանուհու հոր մահվան պատճառը, առայժմ հայտնի չէ։ Հիշեցնենք, որ վերջերս էլ Մարիամը հայրիկի հետ արխիվային լուսանկար էր հրապարակել և գրել. «Հայրիկ, կարոտել եմ քեզ. Հիմա էլ հենց մեր տան մյուս կոալիցիան, մաման ու եղբայրս իմ դեմ կռիվ է տալիս, այն նկարի միջի մռութով գնում բողոքում եմ»,» լուսանկարին կից գրել էր Մարիամը։